Եվ այսպես ուշադրություն հրատապտեղեկատվություն ենք ներկայացնում, Նիկոլ Փաշինյանը գտնվում է Պրահայում, նա այնտեղ մեկնել է իր կնոջ հետ, հանդիպումներ են անցկացվում հայ-ադրբեջանական կոնֆլիկտի կարգավորման վերաբերյալ և չի բացառվում, որ Միացյալ Նահանգներում էլ բանակցող Արարատ Միրզոյանի բանակցությունները և արդեն Եվրոպայում բանակցող Նիկոլ Փաշինյանի բանակցությունները ավարտվեն խաղաղության պայմանագիր կնքելով։ Առաջին դեպքը չէ և իհարկե վերջինն էլ չէ, երբ Հայաստանի իշխող ուժը պնդում է, որ բանակցության ամենակարևոր պայմանը պետք է լինի խաղաղության պայմանագրին նպաստելիք գործողություններ անելը, և դրա շուտափույթ ստորագրումը բխում է նաև Հայաստանի շահերից։ Իհարկե ստորագրված շատ բաներ կան, Ադրբեջանը նաև ստորագրել է նոյեմբերի 9-ի պայմանավորվածություն, պայմանագիր, որը չի պահպանում ադրբեջանական իշխանություններ, և մենք ինչով պետք է վստահ լինենք, որ եթե ստորագրվի խաղաղության պայմանագիր, ապա Ադրբեջանը այդ պայմանագրի կետերը պահպանելու է։ Խաղաղության պայմանագիր նշանակում է, այլևս Հայաստանը չունի տարածքային պահանջներ Ադրբեջանի նկատմամբ, Ադրբեջանը չունի Հայաստանի նկատմամբ։ Հայաստանի Հանրապետությունը ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, Ադրբեջանն էլ Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Նշանակում է, որ սահմանային իրավունք չունեն կանգնել բանակային զորքեր, պաշտպանության նախարարության զինված ուժերը պետքա սահմանից իջնեն և այնտեղ գնան իրենց ծառայությունը իրականացնեն սահմանապահ ազգային անվտանգության ծառայության զորքերը, ուղղակի սահմանապահ աշխատանք կատարելու, որպեսզի մոլորված ադրբեջանցներին իրենց գյուղեր հասցնեն, այսինքն չթողնեն, որ Հայաստանի Հանրապետության սահմանը հատեն, սահմանախախտների դեմ է ուղված այս կանոնը։ Մի խոսքով, ինչպես որ իրականացվում է աշխատանք Վրաստանի Իրանի հետ, այնպես էլ Ադրբեջանի հետ, խաղաղության պայմանագիր նշանակում է ոչ մի կրակոց, ոչ մի սպառնալիք, ոչ մի թթուխոսք հակառակ պետության հաշվին, այսինքն մենք անում ենք մի բան, որը երբեք չի կարող իրականություն դառնալ, երբևիցե մենք չենք կարող հավատալ, որ Ադրբեջանի հետ կարող ենք հասնել խաղաղության, և դեռ մի բան էլ պայմանագրով։ Խաղաղության հասնելու լիքը այլ ձևեր կա, միայն թղթի վրա բաներ ստորագրելով չի, Ադրբեջանի կողմից մենք չենք տեսնում խաղաղությանը միտված գործողություններ, և հետևաբար Ադրբեջանը չի կարող պահպանել խաղաղության պայմանագիրը, դրա կետերը, և ադրբեջանական իշխանությունների կողմից միշտ եղել են կոպիտ հայտարարություններ, սադրիչ հայտարարություններ Հայաստանի Հանրապետության հասցեին, որը իր հերթին նաև նպաստում է նրան, որ այդ խաղաղության պայմանագիրը չստորագրվի։ Ինչու, որովհետև գնանք ստորագրենք, մենք պահպանենք պայմանագիրը, մեր վրա կրակեն, մենք չկրակենք, մենք էլ կրակենք մեր վրա անել այդ ամեն ինչը շարը։ Հայաստանը ինքը այսօր ամենախեղճացած կարգավիճակն է ընտրել, ու այդ խեղճացած կարգավիճակով փորձում առաջ շարժվել, բայց այսօրվա ամբողջ 21-րդ դարվա քաղաքախոսությունը ինքը չի թույլ տալիս խեղճերին առաջ շարժվել։ Օրինակ Թուրքիան ինչ ցանկանում են էլ հայտարարում է Հայաստանի հասցեին, չմտածելով, որ ընդանում են հայ-թուրքական հարաբերությունները բարելավվելու գործընթացներ, և Երևանում կանգնեցված Նեմեսիս գործողությանը նվիրված հուշարձանը Թուրքիայում շատ մեծ սրտնեղումների պատճառ է դարձել։ Եվ այսպես ուշադրություն հրատապտեղեկատվություն ենք ներկայացնում, դիտեք, մինչև վերջ Ուկրաինայի նախագահը հայտարարել է, որ իրենք կսկսեն հակագրող Ռուսաստանի դեմ և կփորձեն վերադարձնել բոլոր այն տարածքները, որը որ Ռուսաստանը գրավել է իրենցից արդեն 1 տարի և ավելի է տևող պատերազմի ընթացքում։ Ռուս-ուկրաինական պատերազմի բախումները գնալով ավելի են շատանում, և Ուկրաինայի նման հայտարարությունը արվում է այն բանից հետո, երբ իրենք հարվածեցին Կրեմլին և ձախողեց Ռուսաստանի Դաշնության ակաոթային պաշտպանությունը, և իհարկե դա նշանակում է հետևյալը. Ուկրաինան ունի բոլոր հնարավոր ռեսուրսները Ռուսաստանին հակահարված տալու, և Ուկրաինան ստացել է այն աջակցությունը,
Եվրոպայի եւ ՆԱՏՕ-ի կողմից, որը որ պետք է իրենք ստանային, եթե խոսքը վերաբերվում էր Ռուսաստանին։ Ռուսաստանի դաշնությունը այնքան շատ են ատում աշխարհի այդ պետությունները ՆԱՏՕ-ի անդամ, որ նրանք ընդդեմ Ռուսաստանի նույնիսկ պատրաստ են սեփական երկրի անվտանգությունը զոհեն, միայն թե Ռուսաստանը ստանա ավելի շատ վնաս։ Ռուսաստանի դեմ այս ագրեսիան իհարկե աշխատում է նաև իրենց դեմ։ Ամենայն դեպս Ռուսաստանը աշխարհի ամենամեծ պետությունն է եւ իհարկե մեծ նավթի ու գազի պաշարներ ունի, լիքը հարևան պետություններ ունի եւ աշխարհում ունի իր անփոփոխ ազդեցիկ դերը եւ որևէ մեկ այլ պետությունից չի տարբերվում իր հզորությամբ։ Ռուսաստանի հզորությունը, տարածքային մեծությունը, իր ունեցած ռեսուրսները մենք միշտ էլ գովաբանել ենք, բայց երբևիցե չենք կարող հասկանալ Պուտինյան քաղաքականությունը, որը սեփական երկիրը տարավ ճգնաժամի, պատերազմի։ Իհարկե իրենք բացատրում են իրենց ձևով, որ եթե Ռուսաստանը չհարձակվեր, հարձակվելու էր Ուկրաինան եւ Ռուսաստանը ունենալու էր ավելի մեծ կորուստներ, սա իրենց ներկայացված հակահարվածն է Ուկրաինային, նախքան Ուկրաինան կհարվածի Ռուսաստանի դաշնությանը։ Տրամաբանական չէ, երբ այսպես են վերաբերվում պատերազմին, 100,000-ավոր կյանքեր է խլվել այս պատերազմի ընթացքում, Ուկրաինան դատարկվել է, Ռուսաստանը շարունակվում է դատարկվել։ Հայաստանի Հանրապետությունում Ռուսաստանի դաշնության ազգությամբ ռուս քաղաքացիները արտագաղթել են, այստեղ առաքիչ են աշխատում, տարբեր աշխատանքներ են կատարում, որպիսի կարողանան ապրել, այսինքն իրենց սեփական երկրից մարդիկ փախել են պատերազմի պատճառով, եւ մենք էլ որպես ազգությամբ հայ ամենաշատը պետք է գիտակցենք պատերազմի բոլոր լրջագույն հետևանքները, որովհետեւ մենք դրա միջով անցած ազգ ենք, մենք գիտենք դրա բոլոր ծանր հետևանքները, մենք գիտենք ինչ է նշանակում պատերազմել, մենք գիտենք ինչ է նշանակում թե հաղթել, թե պարտվել, թե շատ զոհեր տալ։ Հայաստանի Հանրապետությունը մեկ շատ լավ քայլ արեց, չխառնվելով ռուս-ուկրաինական պատերազմին, բայց թե Եվրոպան, թե Ռուսաստանը տարբեր կերպ Հայաստանին մեղադրեցին կարծիք չհայտնելու համար, որովհետև Ռուսաստանը ուզում էր իր կողմը քաշել, Եվրոպան էլ ցանկանում էր իր կողմը քաշել, եւ Հայաստանը նիտրալ գոտում եւ ամենավատագույն տարբերակներ երևի, որովհետև ում կողմից լինես, ռուսների, Եվրոպան Հայաստանին միանշանակ կլեքի, կամ եթե լինես Ուկրաինայի կողմից, Ուկրաինան համենայն դեպս մեզ համար այդքան էլ փայլուն բարեկամ պետություն չի։